ներկայացնենք մի մարդու, որը ներկայացրել է բազմաթիվ ստեղծագործություններ, կարելի ասել բոլոր շերտերին անդրադարձել է եւ ունի մեծ ակտավ կամերային գործիքային եւ վոկալ երկերի մեծ մեծ կտավ։ Արեգ Լուսինյանն է կոմպոզիտոր այսօրվա մեր հյուրը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ուշացումով, բայց շնորհավորում ենք ձեր 70-ամյակը։ Շնորհակալություն։ Մեր հեռուստադիտողներն էլ երևի կհամաձայնեն, որ ասում են, հեչ 70 տարեկան է, տեսք չունեք, շատ առույգ եք, շատ լավ ու այդպես էլ մաղթեք որևիցե մի բան մեր հեռուստադիտողներին, ինչպես լույսը սկսեն, որ լավ անցնի։ Դե երևի թե իմ փորձից ասեմ, որ պետք է մաքուր հոգի ունենաս, երեխաներին սիրես, հետո իրենց հետ երևի թե զբաղվելը, իրենց համար գրելը, պահում է երիտասարդ հոգին, մարդու, եւ տեսնել հետագայում ստացվում։ Պարոն Լուսինյան, խոսենք ձեր անցած դպրոցի։ Մանավանդ որ ես դժվարանում էի սկզբում ներկայացնել, որովհետեւ եթե երկիչ ասում ես երկիչ կոմ երկահան, իսկ դուք այնքան արդյոք չգիտեմ, երկահան բառը որտեղից հնարեցին, երևի թե կոմպոզիտոր պետք է ասեն, որոշ բառեր, ունենք օպերա եւ այդպեսի բաներ կան, սոնատը եւ այլն, դրանք միջազգային բառեր են, երևի կոմպոզիտորն էլ պետք է լինի, որովհետեւ կոմպոզիտորը ավելի լայն ընդգրկում է հասկացություն, տարբեր ժանրեր։ Ինչո՞ւ ասենք, որ կան երկահաններ։ Հա, կան առանձին երկահան, միայն երկ են գրում։ Ավելի այո, թեթև։ Այդ ժամանակ թողեք ասեն, որ երկահան են դրանք։ Սկսենք ձեր ուղուց, որտեղից սկսվեց եւ ընդհանուր ամփոփիչ, թե ինչպես եկավ եւ հասավ ու մանավանդ մանկական երկերը, որոնք այսօր մեծ պակաս ունենք, մանկական կխոսենք նաեւ դրա մասին։ Ահա, ես ավելի առաջ անցա։ Չգիտեմ, իմ մա սկսեմ կենսագրությունից։ Չէ, ընդհանուր այն դպրոցը, որը դուք գրում եք, մեր հին եւ որակյալ մասնագետների դպրոցը։ Դե ես ճիշտ ասած ավելի ուշ սկսեցի երաժշտությամբ զբաղվել։ Մի քիչ մինչև ուսումնարան ընդունվելը, երաժշտական Ռոմանոս Միլիքյանի, ես ճիշտ ասած 10 եմ ավարտել դպրոցը Կիրովի, չէի զբաղվում, նոր սկսել էի ստեղծագործել, հետո ընդունվեցի, այնպես որ իմ հիմքը չկա, ասենք թե երաժշտական դպրոցից սկսած, հետագայում ավարտեցի երաժշտ, ընդունվեցի կոնսերվատորիա, ուսումնարանում սովորում էի Էդվարդ Միխայլովիչ Միրզոյանի մոտ, կոնսերվատորիայում Եգեազարյանի մոտ և Սարյանի մոտ, այնպես որ սա իմ ուղին էր, ինչ որ ստացա եւ շատ ուրախ եմ, որ բոլորի մոտ էլ սովորել եմ, որովհետեւ ամեն մեկը ինչ որ մի բան տվեց իրեն կոմպոզիցիայի մեջ, երևի դա լավ է։ Ձեր կենսագրականում եւ ստեղծագործական կյանքին անդրադարձող թղթիկներում գրված է, որ կատարվել են բազմաթիվ անգամ պարտադիր են եղել որոշ ստեղծագործություններ սովետական միության ժամանակ, այսօր Արեգ Լուսինյանի գործերը որտեղ են հնչում։ Դե գիտեք ինչ, ես չեմ ուզում ինչ որ դժգոհած լինեմ, բողոքավոր լինեմ, բայց փոխվեցին որոշ բաներ այս մեր տարիներին։ Հիմա արդեն չգիտես ով է։ Նույնիսկ մեր կարևոր անվանի կոմպոզիտորները Եգեզարյանից սկսած, ինքը ինձ ասում էր, որ կան կոմպոզիտորներ, որոնք կենթանի օրոք նույնիսկ մահացած են, չեն հնչում եւ այլն, բայց ես պետք է ասեմ, որ իրենք էլ արդեն մեր հսկաները չեն հնչում, ցավոք չեն հնչում։ Այդ կան կոմպոզիտոր Հարոս Ստեփանյան կար, ու ես չեմ ասում Ռոմանոս Միլիքյանի սկսած այդ մեր դասականներից, որ հիմա այսօրվա օրով շատ քիչ են հնչում, շատ քիչ, մեկ-մեկ կարոտո մնում ենք։ Հիմի հեղեղվել են ճիշտ ասած մեր ժամանակակիցից, դա էլ չեմ հերքում, որ դա էլ պետք ըստ երևույթին, բայց այդ չափով, որ այսքան հնչում են ռադիոյով, հեռուստատեսությամբ։ Այսինքն չի պրոպագանդվում, որ այդ երաժշտությունը։ Չէ, մեր արդեն տարի մի անգամ, եթե հիշեն, որ ինչ որ տարի դարձե, թե չէ, կհնչի։ Իսկ այնպես արդեն գիտեք շատ մոռացության են տվել։ Չգիտեմ, շատ ուրախ եմ դա։ Պարոն Լուսինյան, Հայաստանի ռադիոյի Ոսկե ֆոնդում այսօր լավորով ներառված են մոտ 300 ստեղծագործությունների ձայնագրություններ, եթե ոչ ավել։ Ինչ վիճակում են դրանք եւ արդյոք հենց թեկուս հանրային ռադիոյի մեջ եմ ասում, հիմա ուրեմն այս մեր նոր սերունդն է այնտեղ իշխում, հիներից արդեն շատեր, որոնք բանի մասին գիտեին, ինչ եղել է մինչ այդ, ինչպիսի ծրագրեր, ինչպիսի կոմպոզիտորներ կային, նույնիսկ այս վերջերս միտեղ հանդիպում կար Արամ Խաչատրյանին, չեն իմանում երիտասարդները, պատկերացնում եք, եւ այս նոր ըստ երևույթին աշխատողները լավն են, աշխույժ,
complexiune în varurile masine, hoscă, cazmorneri, tragneri. Mai noi ieri, anuntat, ghidec, radion, ce scarog, mirope, bat tornel, lăsel și arunac cu tine, te vom spet că e ta gamblină. E vhară, ghidec, negracan, rusacan, bolor devi, bolor devi ieri, arabacan, e amin cel ca ghidec, ce ghidec, o cuțin ce ca. Բան Լուսինյան, ինչ եք կարծում, երբևէ ինչ-որ ասելիք պակաս մնացել է, ինչ-որ մի արտահայտություն, ինչ-որ մի հուզմունք երկի տեսքով կա, որ դուրս չի եկել դեռևս։ Գիտեք, ցանկություններ շատ են եղել եւ կան, բայց ցավոք այս վերջերը վերջի տարիներին այս ընդհանուր վիճակը, քաղաքականությունը, բան մի քիչ չի թողնում ստեղծագործելու ուշադրություն դարձնես եւ մուսան կարծես թե կախապարվել է ինքնին մեջ, վախենալով է գալիս քո մոտ, մի խոսքով հետո նպատակներն էլ կարծես թե չկան այնպես, առաջները ասենք թե զանգ էին տալիս, պատվիրում էին մի ինչ-որ երկ, մի դպրոցի համար, մի ինչ-որ գրում էին, հիմա ոչ մեկին պետ չես կարծես թե, եւ սկսում ես մտածել, արդյոք ճիշտ ես ապրել։ Այլ չեմ ասում, որ այն տարիներին, որ մենք ոգևորված գրում էինք հազար ու մի այս մրցանակների մասնակցում, օրինակ 9 երկ գրեցի Լենինի մասին այն ժամանակ, շատ ակտուալ էր, ակտուալ էր, պետք է գրեիր, բայց հիմա գտնում ենք, որ դա անտեղի կորած տարիներ էին դա։ Հիմա այս վերջերս ճիշտ ասած վերջապես հնչեցին իմ արցախյան շարքի երկերը, Արնու Բարխուդարյանի գեղարվեստական ղեկավարն է այդ խումբի, որը կազմվեց այս մի տարին, շատ բարձր մակարդակով ձայնագրվեց տղաներին 12 պրոֆեսիոնալներ, հույսով եմ, որ կհնչեն մի օր այստեղ, երևի թե գիտեք, որովհետև կոմպոզիտորը խոսելու բան չի, պետք է նա իր երաժշտությամբ ներկա գալ, ոնց որ բաններ ասում։ Ի դեպ, մեր հեռուստադիտողներին կներեք, տեղեկացնենք, որ պարոն Լուսինյանը ընդհանրապես չի սիրում տեսախցիկներ և շատ-շատ-շատ հազվադեպ է ինչ-որ մի տեղ հյուրընկալվում։ Ես նույնիսկ ճանապարհը մոռացել էի հարցնելու, ես շատ վաղուց, դե եղել էր տարիներ, երիտասարդ տարիների ժամանակ ես խումբ ունեի, Նաիրյան Զանգակների վոկալ անսամբլ, այն ժամանակ ընդհանի էր կատարումները, տեսագրություններ չկային, դե երիտասարդ էի, իսկ այս վերջի տարիները մոտ 20 տարի չեմ մասնակցում, սա երևի առաջինն է, որ եկել եմ այստեղ։ Ես ընդհատեմ մեր հեռուստադիտողներին թերևս առաջարկենք դիտել մի քանի ստեղծագործություն և գուցե շատերը կարոտով են նայում հիմա դե։ Արեգ Լուսինյանն է մեր հյուրը, մնացեք մեզ հետ։ Thank you.
Ես կուզենայի ասել, որ իրոք կոմպոզիտորը պետք է հանդես գա իր ստեղծագործությամբ, որ մարդիկ լսեն։ Գլինկան ասել էր, որ ուրեմն где кончается слова, начинается музыка. А синкан երաժշտությունն է կարևորը երաժշտի համար, որ նա հանդես գա իր դեմքով։ Պարոն Լուսինյան, դուք այստեղ նշված է, եւ ես պարտությամբ կարող եմ ասել, երկու սիմֆոնիաների հեղինակ եք, Սիմֆոնիա Թիվ 1, որը 62 թվականին է գրվել, եւ Սիմֆոնիա Ռեքվիեմ 88 թվականին։ Երկու այսքան վաղ ժամանակում գրված սիմֆոնիաներ, գուցե հիմա անդրադառնաք եւ փորձեք այդքան երկար պաուզայից հետո։ Կան ինչ-որ նախագծեր։ Ճիշտ ասած, ուզում եմ երրորդ սիմֆոնիան գրել, բայց առաջինին սպասեցի 15 տարի, երկրորդին սպասում եմ 18 տարի, Սիմֆոնիա Ռեքվիեմ։ Ըստ երևույթին այս տարի երևի պահն էր, որովհետև նա նվիրված էր մեր եղեռնին, կատարվեր, էլի մնաց, չգիտեմ, հույս չունեմ, որ դեռ էլի ինչքան պետք է սպասեմ։ Ես դիտեմ, բոլոր դեպքում ինձ ասում էին, որ մենք էլ չենք կատարում, ես ասում էի, որ երևի թե մարդ պետք է մի հատ լսի իր Ռեքվիեմը իր մահից առաջ, ինձ էլ ասում էին, դե չենք կատարում, որովհետև ուզում ենք, որ չմեռնես, պես որ, չգիտեմ, կատակ է դա։ Մանկական երգերի պակասն այսօր ինչով է բացատրված։ Էլի կան, էլի գործում են վոկալ անսամբլներ, նույն Արևիկը մանկական վոկալ անսամբլ, բայց ինչ-որ ընդհանուր պակաս երեխաների, ինչի գտնված չէ այդ բանաձևը։ Ճիշտ եք ասում, պակասը պակաս է, պակասը գործված է, գործված է, եւ շատ են գրում, բայց ցավոք երևի թե ինչ-որ մի ընդհանուր խումբ, այսինքն կոմիսիայի տեսքով պետք է լինի, որ այդ բոլորը թույլ տա, գնահատի էֆիր բաց թողնեն, թե չէ։ Գիտեք, հիմա ամեն մեկը, ոչ օրինակ հիմա ասում եք, փոքր երեխաները սիրում են երգի սիրո, դաժան սիրո մասին, կամ այնպիսի տառապանքների, որ տվյալ փոքրիկ երեխան պարզապես ճիշտ ասում, նրանք եւ թեմատիկն են արդեն խառնում իրենց ավելի շուտ տարիքից մեծ պրոբլեմաների երկեր են երկում, նոսերը կարող է լինի, բայց այդ ձևով չէ, եւ չգիտեմ, բոլոր դեպքում իրոք պետք է լուրջ ուշադրություն դարձնել այդ ընտրության, եւ մի քիչ որակի եւ ազգայինը վերացել է այս ռիթմեր Արտասամանյան, նորից իմ ասում, նեգրական, արգենտինական, ես շատ գիտեմ, հազար ձևի ռիթմեր կան, եւ հեղեղել են հայ մեր երաժշտության մեջ, մանկականն էլ չեմ ասի, որ իսկական մանկական երաժշտություն է, հա, այնքան որ երգեր են, եւ դա երևի ապագա չունի։ Պարոն Լուսենյան, տարիներ առաջ դեռևս մայստրո Տիգրան Հեկեկյանը ներկայացնում էր այնպաստը, որ պետք է ունենալ երգչախում, որ դա է հավաքական քո ազգի կերպարը ներկայացնում։ Գուցե երգչախմբերն են քիչ։ Կամ իրենք դասերակությունն է քիչ։ Ես կարող եմ օրինակ բերել, տարիներ առաջ եղել էինք ուրեմն բանում Իտալիայում, Ֆլորենցիա քաղաքում հրապարակում մենք հանդիպեցինք երեխաների, մոտ 70 ճապոնացիների, փոքրիկ սիրոն աչքերով, ես մտեցա գիդին, հարցրեցի, թե այս ինչ երեխաներ են այստեղ, ասեց, որ Ճապոնիայից եկած երեխաներ են, եւ իրենց կառավարությունը, պետությունը գտնում է, որ երեխաներին այս հասակից պետք է ուրեմն դասերակեն, մոտիկացնեն արվեստին եւ այլն, եւ դա բոլորով ինչի խանգարում, որ հետագայում այդ երեխաները դառնան այդպեսի բարձր իրենց տեխնիկայի գիտնականներ եւ այլն, այնպես որ շատ կարևոր բան։ Էլ չեմ ասում, որ երաժշտական կրթությունը նույնպես դպրոցներում, տեսեք, երաժշտական կրթություն ունեցողները հանցագործ տոկոսայինի ավելի քիչ են։ Քիչ են լինում, չեն լինում։ Ընդհանրապես չեն։ Ճիշտ եք ասում։ Տարիվերդիևը գրել էր թերթում, հիշում եմ, որ 8 ժամ միայն մանկական, այսինքն երաժշտության ժամեր ունեին հանրակրթական իրենց դպրոցները, առաջի դասարաններից սկսած։ Դա քիչ չէ, 8 ժամ, իսկ այստեղ մի ժամ երբ պայքարում ենք, որ դա էլ չանի։ Ընդվորը որպես կանոն այդ մի ժամը դասից չիշտ ժամանակին փախչելու առիթ է։ Պարոն Լուսինյան, կա կոմպոզիտորների դաս, ճիշտ է, սովորացնում են ինչ-որ մի բան արվում է, բայց միևնույն է, միջից պետք է լինի դա, այսինքն ստեղծագործող մարդու այդ ողնաշարը որտեղից է, ինչքան էլ սովորել, ինչքան էլ
դասական լինի, հա, դպրոցը։ Այո, շատ ճիշտ հարց տվեցիք, ճիշտն ասած, որ բաներ կան, որոնք չեն սովորացնում։ Ես միայն գիտեմ, որ իմ այս տարիներին այդքան կոմպոզիտորների մոտ սովորելուց հետո դասատուների մի բան եկա եզրակացության, որ նրանք հիմնական ուղղություն են տալիս ճաշակի, ասենք թե օրինակ ազգային, ասենք թե թեկումով որ կարողանաս զարգացնես քո արվեստը, այդ հետո ուրեմն ֆորմայի տեսակի ձևի մեջ որ կարողանաս գրագիտություն, չէ, ձևի երաշխիքյան ձևը, ասենք թե կոնկրետ լինի թեման եւ այլն, դա շատ օրինակ Միրզոյանը իմպրովիզացիայի հարցերում էր շատ լավ, Եղեզարյանը այդ կոնկրետ թեմաները ստեղծելու մեջ, դե Սարյանը օրկեստրով գայի գործիքավորման, մի խոսքով դա իրենց ուղղությունն է, նրանք քո փոխարեն չեն գրում ակորդ կամ մեղեդի, իրենք ուղղությունը տալիս են եւ դու պետք է կարողանաս ընկալել եւ վերարտադրել քո միջով արդեն այդ բոլորը։ Պարոն Լուսինյան, խոսենք նաեւ ձեր այդ բենարաններից, երգող այբուբեն, անգլերեն սովորենք երգերով, այսինքն ուսուցում երգի միջոցով։ Մինչև անգլերեն հասնենք, երևի հայերենի մասին պետք է խոսենք հայերեն։ Դե արդեն 4 այբուբեններ ունեմ գրված, այսինքն դրանք այբուբեն հասկացողություններ չեն, ինչ որ երգեր հավաքած եւ այլն, նպատակային են։ Առաջինը գրվեց 79 թվականին, որը հետագայում ձայնագրվեց 4 տարբերակով, կա եւ սոլո, եւ դաշնամուրի նվագակցությամբ, եւ երգչախմբային տարբերակով, եւ էստրադային սիմֆո ջազով, որը մեր ռադիոյի Մելիք Մավիսակալյանի ղեկավարությամբ ձայնագրվեց։ Ну, նպատակները դրված էին այստեղ երեխաներին ավելի հեշտ սովորեցնել տարաճանաչությունը, ասենք թե կն կայծակի նման, ինչ որ կտարն է, ասենք յեն բի շուրտվածն է կամ տեսողական մոմենտներն էլ։ Ну, ամեն մի այբուբեններ ինչ որ իրենց նպատակներ ուներ։ Հետագայում այս այբուբենը մի շուկով դրվեց Բեյրութում, Պարսկաստանում, Սրբազանի մակարդակներով, մի խոսքով 92 թվականին և 2002 թվականներին ծերանում, իսկ ռուսականները հետո գրեցի, այստեղ էլ ասենք թե հնչող տարեր հնչողությունը պետք է իրենք դասատուն ասում են, ոչ թե սա ստարն է, ասենք այլ երկով ասում է սվիտիտ, սվիտիտ, սոնցը, ստարն է, անդամ դու լսում ես այդ բառը և սովորում ես անկախ կեզանից, բառի երաժշտական մասը։ Հետագայում գրեցի գերմաներեն այբուբենը, դա էլ քերականության հետ է կապված, քերականությունը ուսուցանվում է բանով, երկերի միջոցով, նրանք չեն էլ զգում, որ ինչ-որ բան են սովորում, այս անգլերեն էլ վերջին եմ գրել։ Հրավերին ընդառաջելով եկավ եւ առաջին անգամ ըլլալով Հայաստանեն դուրս ըսպյուրքի մեջ եղող այս համերգին ունգնդիր ըլլալու։ Պարոն Արեգ Լուսինյան,
Ai penkima tarer sharnak mez abretsuts. Vstahem vor ai penkima avreov u avretsvor kire vidla hayutyan Hayastani mechke isvirki u ashkhari polor daratskim vra. Vadim u knahadan tsezi vor ai penkima yerashtutyan guzek abretsnel mer madgas serunti kyanki mech. Խոսենք նաև առանձին նվագարանների համար ստեղծված ձեր գեղեցիկ երկերի մասին։ Առհասարակ ինչու այժմ այսօր չի կատարվում, չի զետեղվում։ Գուցե պետք է ժամանակակից մեթոդներին դիմել, պրոդյուսերի կամ գովազդի, գործիքավորումների նոր։ Դե գիտեք ճիշտ եք ասում, արվեստագետը պետք է ծնվի իր բախտի հետ միասին։ Դա շատ են այս վերջերս ասում և կարդում ես, լսում ես և գալիս ես այդ եզրակացության և իրոք կարող արվեստագետը ինչ-որ մեջում կա, բայց եթե այն երկրորդ ջիղը չունենա, որ ինքը գնա իր գործերը, ասենք թե առաջ տանի և այլն, ինձ էլ գործերը մնում են։ Հիմա ես չեմ կասկածում, որ այս րոպին կան շատ կոմպոզիտորներ, որոնք տանը նստած, իրենց փակված, ստեղծագործում են, գրում են, բայց կան մարդիկ, որ կարողանում են գնան իրենց ներկայացնեն և ինչ-որ այսպես պետք է երկու բան ունենաց, կամ մեկն ու մեկը պետք է հանդիպի հանգարց պատահական և քո բախտին, օրինակ ես երաժշտությամբ չէի զբաղվելու, 10-րդ դասարանում պատահական հանդիպեց Սարդարյան կոմպոզիտոր կար երգշախումբի ղեկավարում, և ուրեմն տեսավ իմ մեջ ստեղծագործական ինչ-որ բան, և հետս պարապեց, և ես ընդունվեցի ուսումնարան, ուզում եմ ասեմ բախտի բան, չնայած նա առաջի հենց խոսքեր ասեց, եթե դու միտք ունես ինչ-որ շարունակելու այդ ուղությամբ, դու պետքա կարողանաս դիմանալ բոլոր քարերին, ճանապարհին հանդիպող, մեկի ասենք հաջողությունը կարողանա խանդության, ինչ-որ պատճառ լինի, դու կարող հիասթափես կամ մի բան, մի խոսքով նա շատ բաներ սովորացրեց, ցավոք ես ուստի ցավոք երևի թե ես գոհ եմ, որ երբեք չեմ նախանձում, ես ամեն մեկը գիտե իր մակարդակը, ես էլ իմս գիտեմ ու ես ով եմ, մի խոսքով այնպես որ հանգիստ եմ ապրում այդ հարցերում։ Անլուսինյան, ընդհանուր ասելիքը ձեր երկերի որն է, պրոպագանդում եք որ զգացմունքը կամ որ հասկացությունն եք հայտ բերում երաժշտության միջոցով։ Գիտեք, ես գտել եմ, որ երևի պետք է այս երկերից հետո, որ գրեցի Լենինի մասին, այդ դրանց հետո եկել եմ այն եզրակացության, որ երևի պետք չէր, պետք է գովա ասանես, գովա բանես, այն բաները, որոնք հավերժ են, այն հասկացությունները, որոնք հավերժ են, սերն է, բնությունն է, հայրենիքն է, հայրենիքը քո մեջով հասկացած հայրենիքը, մի խոսքով… Ռոմանսներում են ձեր նույն սերը։ Հա, երևի թե, ես գրել եմ Ավետ Սահակյանի տեքստով, Շիրազի տեքստերով շատ ունեմ գրված, Աշոտ Գրաշու, մի խոսքով… Պարոն Լուսինյան, ունեք բազմաթիվ հոգևոր երգեր, հոգևոր 5 աղոթք ներսես շնորհալու խոսքերով, հավատով խոստովանիմ և երկրպական եմ սկես։ Ես հետաքրքիր բան կատարվեց, ուրեմն մինչև այս 1700-ամյակը, այս որ Քրիստոնյության, ես հոգևոր երկերը չէի գրել, և կարծես թե ինչ-որ մի բան եկավ վերից, և սկսեցի գրել, գիտեք, կարծես թե իրոք այդ կապը կար, և ոչ այն տեսակետից, և որովհետև դեշարականների իրենց լատերը, բաներ, ստրուկտուրաներ, բան, չգիտեմ, երևի թե ինչ կապնուվեց, համեն այդ դեպս այդ դաշտ… Հա, բայց օգնեց Աստված, որ այդ բաները ստացվեցին, գրեցի կոնկուրսի մասնակցեցին նաև հիմնի այդ ժամանակ, մինչև երրորդ տուր հասա, ու տպագրվեց բան, բոլոր դեպքում եղավ, ստեղծվեց։ Քանի որ արդեն աստիճանաբար ցավոք սրտի մեջ զրույցը մոտենում է ավարտին, ամփոփենք ձեր հաղթական քայլերքների մասին։ Գիտեք, հաղթական է, պատահական է, գրել է, ինչ է, էլի պատահական է ստեղծագործել։ Հաղթականը հետաքրքիր է, որ իրոք եթե ստեղծագործությունները լսեք, կտեսնակ, որ են մանկականի կողքական են դրամատիկը, ամեն կարծես թե բոլորն էլ իրար հետ են։ Հաղթականը դա էլ կա, չգիտեմ, ես պիսի մեջ չեմ բնավորությամբ, չնայած մեկ-մեկ դժգոհում ես, բողոքում ես, բայց դա երևի բոլորն էլ ունեն այդ բանը։ Հաղթական այն էր, որ ուզում եմ իմանամ, թե ես ճիշտ ապրեցի, թե չէ։ Ահա։ Ճիշտ ապրեցի, թե չէ։ Պարոն Լուսինյան, մենք եթե իզորենք ինչ-որ մի բան փոխել այսօրվա գոնե ժամանակահատվածում, մենք
հաստատ Նազենյան դեն ասում ենք դուք ծնվել եք ձեր ժամանակաշրջանում ու ճիշտ տեղում ճիշտ ժամանակ եւ շատ վաղտաղին ու շատ ճիշտ է այն ամեն ինչ կատարում եք գուցե եւ ձեր քայլերգներից մեկը շուտով կծնվի գիտեք ես ցանկանամ ոչ թե միայն ես լինեմ ծնված այս ժամանակում էլի որ որտե ոնց որ ասում են մի ծաղկով գարուն չի գալիս երևի թե բոլորը պետք է վերափոխվեն այն անգամ այդ փոքրիկ հուսահատության նշույլ է որ ասում եք թող ծնդի ճիշտ է ապրել կան չէ թող ծնդի իսպար հոդս որովհետև ճիշտ է եւ ունենք մեծ ավանդ որը դուք թողել եք եւ հաստատ հետագա սերունդները եթե ոչ այսօր ապա չոր մի օր հաստատ կեսօրից հետո հաստատ շնորհակալություն ես էլ եմ ապրում ապագայով Շնորհակալություն ձեզ, պարոն Լուսինյան, եւ ձեր բարեմաղթանքը մեր հեռուստադիտողներին վերջին։ Լավ, եղեք, ինչ ասեմ, առողջ եղեք։ Թող Աստված ձեզ պահապան լինի, ձեր գործերը հաջող լինեն։ Աստված նոր երկեր դարձ ծնվեն, նոր ստեղծագործություններ ու երկեր։ Թող, շնորհակալություն մեր եթերը շարունակում ես, էլի հեռուստադիտողներ։ Շնորհակալություն ու մեր եթերը շարունակում ենք էլի մի տեսանյութով, որը գուցե հետաքրքրի ձեզ, որովհետեւ պատմում է Պարոն Լուսինյանի ստեղծագործական կյանքի մասին։ Տարիներն առհասարակ մարդուն ավելի ու ավելի խելամիտ են դարձնում քչերին, իմաստուն, հատկապես նրանց, ով կյանքի ընթացքում անընդ մեջ աշխատել է ստեղծագործել։ Կոմպոզիտոր Արեգ Լուսինյանը 70 տարեկան է ծննդյան օրը մարտի 20-ն էր։ Հոբելյանական 2005-ին մեր ժամանակակից մտավորականի գործունեությանը անդրադարձը հնարավորություն է միասին ետ նայելու եւ համոզվելու, որ հայ երաժշտարվեստում կոմպոզիտոր Արեգ Լուսինյանի ժառանգությունը բացառիկ է։ Մեծակտավ կամերային գործիքային եւ վոկալ երգերի կողքին Մանուկների ու պատանիների համար գրված ստեղծագործություններ։ Երկու սիմֆոնիայի հեղինակ Սիմֆոնիա թիվ 1 գրված 1962 թվականին, երբ նոր էր ավարտել Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի ստեղծագործական բաժինը, եւ Սիմֆոնիա Ռեքվիեմ, որը գրել է 1988 թվականին։ Զուրճի ասված ոչինչ հենց այնպես չի լինում, արարող մարդուն ոգևորություն ներշնչանք է անհրաժեշտ։ Արեգ Լուսինյանի պարագայում յուրահատուկ ներշնչանք էր Վիլյամ Սարոյանի մեկ նախադասությունը, երբ մեծ հային ներկայացնելով Լուսինյանի մասին ասել են, որ երիտասարդ այս Կոմպոզիտորը արդեն մեկ սիմֆոնիայի հեղինակ է, պատասխանն այսպիսին է եղել. Եթե մեկը կա, երկրորդն էլ կլինի, եւ եղավ ու ոչ միայն սիմֆոնիա։ Երևի թե առանց երազանքի չկարելի ապրել։ Ճիշտ ասած, արդեն ինչքան տարին մեծանում է, գնում է, արդեն սկսում ես խորհել քո անցած, չանցած, կատարած, չկատարած գործերի մասին։ Եվ ինչ խոսք, որ մի քիչ դժգոհ եմ, որ կարելի է շատ բան անել, բայց անկախ քեզանից ինչ-որ բաներ կան, որոնք խանգարեցին ստեղծագործական առումով, ես նկատի ունեմ, որ կարելի էր շատ ստեղծագործել։ Եղել էր տարիներ, որ 4 տեղ աշխատել եմ եւ դա ինչ խոսք մեծ ժամանակին խլում։ Արեգ Լուսինյանը 1966 թվականից նախկին ԽՍՀՄ կոմպոզիտորների միության անդամ է, նույն թվականից Հայաստանի կոմպոզիտորների եւ երաժշտագետների միության անդամ։ Դասավանդել է միշտ։ Երաժշտության բազմաթիվ դասագրքերի, ձեռնարկների ու ժողովածուների հեղինակ է եւ համահեղինակ։ Երևանում, Մոսկվայում, Բերութում, Կիևում, Միացյալ Նահանգներում, Թեհրանում հրատարակված ժողովածուներում Արեգ Լուսինյանի 1000-ից ավելի ստեղծագործություններ են ներառված։ Կոմպոզիտորի բազում ստեղծագործությունները արժանացել են մրցանակների ու հրախուսական պարգևների։ Հայաստանի ռադիոյի Ոսկե ֆոնդում ներառված են Արեգ Լուսինյանի 300 ստեղծագործությունների ձայնագրություններ, այդ թվում թիվ 1 սիմֆոնիան Մանգասարյանի ղեկավարությամբ։ Կոմպոզիտորի ձայնագրությունները պահպանվում են նաև այլ երկրների ռադիոֆոնդերում։ Մելոդիա ֆիրմայի ձայներիզներում մեկ երազանքը իրականացավ վերջերս, գրվելուց 46 տարի հետո վերջապես կատարվեց ու ձայնագրվեց։ Հայաստանի կոմպոզիտորների և երաժշտագետների միությունը նշանավորում են հայոց ցեղասպանության 90-ամյա տարելիցի նախաձեռնել ապրիլյան համերգաշար ստեղծագործական երեկոներ։ Երևի թե կոմպոզիտորի հիմնական ուրախությունն էլ դա է, իրեն գրածը լսի, բայց որ ժամանակին չի լսվում և անցնում են տարիներ, հետո կարծես թե այն մանը ջերմությունը, այն ուրախությունը չես դու, դուք երևի նկատում եք կվարտետիս մասին, որը գրել է միրո 46 տարի առաջ և վերջապես այս տարի Հարմոնիա Միրա, այսպիսի անվան կվարտետ Օդեսայից եկել է և նկատարեց ես շատ գոհեի և իրանք եմ շատ զգացին մեր հայկական կոլորիտը ոգին։ Thank you.
Սիրելի հեռուստադիտողներ, եթե առավոտյան վաղ եք մեզ հետ արթնացել եւ նկատել եք, որ երաժշտական գիծ ենք սկսել, ապա մենք ձեզ տեղեկացնենք, մենք շարունակելու ենք այդ գիծը։ Անպայման։